Բարև ձեզ։ Եթերում հարցազրույցն է, հարցազրույց տաղավարում ենք այսօր հյուրընկալել ենք Կոնցերն դիալոգ փաստաբանական գրասենյակի կառավարիչ գործընկեր փաստաբան Արամ Օրբելյանին։ Բարև ձեզ, պարոն Օրբելյան, շնորհակալ եմ հյուրընկալվելու համար։ Կիրակի երեկոյան պետական համակարգ իրար խառնվեց այն լուրից, որ սկզբից ոչ պաշտոնական, հետո պաշտոնապես հաստատվեց, որ կարևորագույն պաշտոնյաները Հայաստանի Հանրապետության մեկը մեկի հետևից հրաժարականներ են ներկայացնում քննչական կոմիտեի նախագահ, հակակոռուպցիան կոմիտեի նախագահ, բարձրագույն դատական խորհրդի նախագահ, ներքին գործերի նախարար, ՊԵԿ, հետո արդեն տարածքային կառավարման նախարարը։ Շատերը գուշակում են ինչ է կատարվել, ինչու հրաժարական տվեցին, խնդիրը ինչումներ, եւ այսպիսի պատճառահետևանքային կապ, հա, փորձենք կառուցել հասկանալու համար, դա իրատեսական է թե չէ։ Նիկոլ Փաշինյանը կառավարության նստի ժամանակ ելույթ է ունենում, քննադատում է իրավապահ համակարգին, որ իր հրահանգները չեն կատարում, եւ դրանից հետո տեղի են ունենում այս պաշտոնանկությունները, եւ շատերը մտածում են, որ չար բոյարներ, բարի ցար սցենարի շրջանակներում այս ամեն ինչը կատարվում։ Պարոն Օրբելյան, իրավապահ համակարգի այս ներկայացուցիչների հրաժարականները, դուք ինչով կպայմանավորեիք։ Շնորհակալություն հրավերի համար։ Մենք, երբ որ քննարկում ենք հարցազրույցը, դեռ փաստերը չկային, փաստացի 3 երեկոյան են տեղի ունեցել, փորձեմ թեթև անդրադարձ կատարեմ, ելի մի քիչ երևի ոչ ստանդարտ տեսանկյունից։ Քանի դեռ չի հանդարտվել, պարզ չի եղել, ով է նշանակվում, տվյալ հրաժարական տված անձինք որտեղ են նշանակվում, նշանակվում են, չեն նշանակվում, ինչ հավելյալ պարզաբանումներ, բացատրություններ կտրվի կամ չի տրվի, անիմաստ է քննարկել, որովհետև մենք կարող ենք բազմաթիվ գուշակություններ անել, սկսած նրանից, որ աստղը գուշակ կգուշակել էր, որ այս մարդկանց պետք է աշխատանքից ազատել, ավարտած, որ ինչ-որ քաղաքական, ներքաղաքական պայքարի արդյունքում տեղի ունեցած գործընթաց է։ Մի բան, ինչը ակնհայտ է ինձ համար, այսինքն ինչ չի սա, հա, ասենց ասենք, սա գործընթաց չի, որի արդյունքում Հայաստանի Հանրապետությունը պետք է ուժեղանա, որպես երևույթ, որովհետև Հայաստանի Հանրապետությունը, որպեսի ուժեղանա, անհրաժեշտ է, որպեսի Հայաստանի Հանրապետությունը գործող մարմինները, կառավարությունը կամ մնացած պաշտոնատար անձինք առաջնորդվեն սահմանադրությամբ, առաջնորդվեն սահմանադրության հիմքում հանդիսացած փաստաթղթերով, այդ թվում նաև անկախության հռչակագրով մնացած փաստաթղթերով, եւ դրանք չհամարեն ինչ-որ թղթեր, որոնք ընդհակառակը վնասեն կամ ինչ-որ այլ կատեգորիայով։ Եվ երրորդը, մի բան, ինչը շատ կարևոր է, պարզաբանում տան այս գործողությունների համար։ Դե շնորհակալություն են հայտնում, ասում են, լավ աշխատեցինք։ Մեկ, հետևյալն է խնդիրը, երբ որ տեղի է ունենում գործընթաց, գործընթացի արդյունքում մի հոգի չէ, ինչ-որ մասսայական պաշտոնանկություններ են տեղի ունեցում, եթե այդ պաշտոնանկություններին չի հաջորդում ինչ-որ այլ տրամաբանական գործընթաց, որից ամեն ինչ պարզ է լինում, պետությունը ունի պարտավորություն պարզաբանել ինչը տեղի ունեցել։ Բացատրեմ ինչի մասին, եթե տվյալ անձինք իրականացրել են ապօրինի գործողություններ, մենք պետք է հասկանանք ինչ է տեղի ունեցել, եւ դա պաշտոնանկությամբ չպետք է ավարտվի։ Եթե քաղաքական գործընթացների արդյունքում է դա տեղի ունենում, կրկին պետք է հասկանանք, որովհետեւ այդ պաշտոնանկությունների շարքում առնվազն 3 պաշտոնատար անձ զբաղեցնում են այնպիսի պաշտոններ, որոնք չպետք է քաղաքական ուժերի ներգործության ներքո լինեն։ Դա երկու քնչական տարբեր մարմինների ղեկավարների մասին է, որոնք իրենք պետք է լինեն որոշակիորեն անկախ, ունենան անկախության երաշխիքներ, որովհետև այդ մարմինները, մանավանդ երբ որ մենք խոսում ենք հակակոռուպցիոն կոմիտեի մասին, այդ մարմինն է, որը նաև պաշտոնատար անձած, այդ թվում նաև քաղաքական իշխանությունների դեմ քրեական գործ հարուցելու, կվարելու եւ այդ գործընթացներ իրականացնելու իրավասություն ունի։ Մենք տեսնում ենք, այսինքն դա պետք է տեղի ունենա այնքան պարզությամբ, որ հասկանանք ինչ է տեղի ունենում եւ ինչի է սա այսպես process։ Ես հեռու եմ այն մտքից, որ Սասունո Խաչատրյան որոշել էր քրեական գործ հարուցել բանի Նիկոլ Փաշինյանի դեմ, նայել ասել էր այս Սասուն Խաչատրյան, դե տեսնենք ովում ինչ կանի։ Հա, նմանատիպ քննարկում իմիջելուց կար Ամերիկայի Միացյալ Նահանգներում, երբ որ մեղադրանք պետք կար Թրամփին, որ նա փորձում է միջամտել հատուկ դատախազի գործունեությանը։ Սա դրանից էլ եմ հեռու։ Հետևաբար մենք ինչ ունենք։ Ունենք պաշտոնանկություններ, ունենք որոշակի պաշտոններ, որոնք քաղաքական են, նախարարի։ Ունենք պաշտոններ, որոնք քաղաքական չեն իրենց բնույթով, բայց պայմանական, ասենք, հարկային ծառայության կամ պետական կոմիտեի նախագահի պաշտոնը, որը որոշակի քաղաքական տրամաբանության մեջ կարելի է հենց ինչ-որտեղ դիտարկել, չնայած կրկնում եմ, դա քաղաքական պաշտոն չի։ Եվ ունենք, մարմիններ, որոնք չի կարելի քաղաքական դիտել, ապա քաղաքական են բարիբունի իմաստով, այսինքն ուղղակիորեն է նախատեսված քննչական կոմիտե, բարձրագույն դատական խորհրդի նախագահ եւ
քաղաքակրթության կոմիտեի մասը։ Բայց արավել քան քաղաքական ասված էին այդ։ Այդ ուրիշ հարց է։ Հիմա նորից վերադառնում եմ։ Դա չէ պատճառը, որ քաղաքական ասվել է։ Վերադառնում ենք հարցին։ Քանի դեռ այս առաջին դեպքը չի ցավոք սրտի, չի տրվել հստակ պարզաբանումներ, ինչի այս կամ այն պաշտոնատար անձը հերացվեց կամ հերացավ։ Քանի դեռ հստակ չի տրվել, որ ունենք անհամաձայնություն այս հարցի վերաբերյալ, մեր կարծիքով սա հանցագործություններին ստիպում էին իրականացնել այս գործընթացը, ես հրաժարական տվեցի, կամ ես համապատասխանաբար ինձ ստիպում են հեռանալ, որովհետև ինչ-ինչ պատճառներով, եւ կառավարությունը չի տալիս պարզաբանում, որ այս անձինք թերացել էին այս դաշտում եւ առաջացել է խնդիր, որ մենք էլ հասկանանք, այդ հրաժարականը բավարար էր, թե պետք է հրաժարականից բացի քրեական հետապնդում հարուցել կամ որևէ այլ գործընթացներ, կարող է եւ ընդհակառակը պետք է ոչ մի բան էլ չլներ, մենք խոսում ենք ոչ թափանցիկ կառավարման մասին։ Սա նորից վերադառնալու, որը խոստանում էր ամենաթափանցիկ կառավարումը հրապարակներում հայտնել։ Իրենց խոստումները ինձ հետաքրքիր չէ։ Չէ, բայց պետք է այդպես դատենք։ Ճիշտ եք ասում, իրենց խոստումները ինձ հետաքրքիր չեն, դա ըստ էության սահմանադրության պահանջն է լինել հաշվետու։ Հիմա իրենց խոստումները, որ իրենք ասած կոնկրետ մարդիկ ստա խոսեն, ակնհայտ պարզ բան են ասում, հետո ասում են լավ չեք հասկացել, ուրիշ բան եմ ասեմ, բայց երբ որ ամբողջ ազգը մի բանը հասկացել են, ինչ որ ասվել է, եւ դրա համար եմ ասում ինձ հետաքրքիր չի, որովհետեւ այն փաստը, որ այսօր Հայաստանի Հանրապետության բարձր իշխանություն զբաղեցնող մարդիկ համարյա առանց բացառությամբ ստախոսներ են, բարի բուն իմաստով ստախոսներ են, աշկերտի մեջ կնային մի բան կասեն ու հետո կասեն, այդ դա չեմ ասել, սենց ոնց որ թե լրիվ, այսինքն ոչ թե կփորձեմ բացատրել, որ սխալ եմ ասել, սխալվել եմ, վերջը մարդը սխալական է, այդ թվում նաև բարձրաստիճան պաշտոնյան, եւ կարող է սխալվել, ներողություն խնդրել, ասել, հիմա ճիշտ է հասկացան, խոսքը չի գնում հանցագործություն կատարելու մասին, այլ որոշումների։ Հիմա մենք ինչ ենք տեսնում, հա մենք տեսնում ենք մի հատ գործընթաց, որը չունի թափանցիկություն, ընդհանրապես կան նամչոր փայտը հաստատում են, չեն հաստատում, նամակով են հաստատում, մամլո խոսնակի միջոցով են հաստատում, SMS-ներով նույնիսկ այդպեսի տեղեկություններ կա, որ SMS-ով առաջարկվել է հրաժարական դիմում տա, բայց ոչ մի պարզաբանում ինչ եղավ չկա։ Կրկնում եմ, եթե տեղի է ունեցել հանցագործություն, պետք է իմանանք, եթե տեղի է ունեցել օրինակ քաղաքական խախտումներ, քաղաքական իշխանության գծից այսպես ասած չեղումներ, պետք է իմանանք եւ հասկանանք, ինչի քաղաքական իշխանությունները պիտի կարողանան ոչ քաղաքական պաշտոններում հրաժարականների հասնել կամ չհասնել։ Ընդ որում, սա կրկնում եմ, որևէ կապ չունի տվյալ անձանց նկատմամբ իմ վերաբերմունքին։ Ես ունեմ խորին համոզմունք, ու դա ոչ թե իմ անձնական տենց համոզմունքն է, փաստերով հիմնավորված, որ Սասուն Խաչատրյանը պետք է ենթարկվի քրեական պատասխանատվության հարցարադատությանը միջամտելու համար։ Եվ ոչ միայն ինքը, այսինքն այդ նույն եւ ինքը եւ այն մարդը, ով իր պաշտոնանկությունը պահանջել է պայմանական ասած, որովհետեւ նա էլ երկուսով միասին էին խոսում կոնկրետ քրեական գործերով որոշումների մասին, գաղտնալսումների մասին եք ասում։ Նմանատիպ խնդիր կա գլխավոր դատախազի մասով, մենք էլ ցուցակի մեջ գլխավոր դատախազ չտեսանք, չկա, ուշադրություն դարձրեցի, գլխավոր դատախազը չկա այս ցուցակի մեջ, գլխավոր դատախազը ով նմանատիպ հանգամանքներում, նմանատիպ պայմաններում համապատասխանաբար միջամտել է դատական գործընթացներին քնչական կոմիտեում կամ այն ժամանակ հատուկ քնչական ծառայությունում եւ քնչական ծառայություն։ Նաեւ խորհրդականի կարգավիճակում էր, չէ՞, Նիկոլ։ Այն ժամանակ չլինելով գլխավոր դատախազ միջամտել է, մենք չտեսանք նմանատիպ process-ներ այլ կոնկրետ մեղավորություն ունեցող անձանց շրջանակներում։ Մայր Գրիգորյանը վերազանցելով խորհրդատվական մարմնի հանձնաժողովի այսպես կոչված սահմանազատման, հա, հանձնաժողովի նախագահի լիազորությունը, խորհրդատվական մարմին է, կարող է մաքսիմում ինչ որ սահմանադրությամբ եւ օրենքներով թույլ է տրված խորհուրդ կարծիք հայտնել ինչ որ հարցի վերաբերյալ, բայց ստորագրում է պայմանագիրը, այդ պայմանագիրը հետո անցնում է սահմանադրական դատարանով, դրանից հետո ազգային ժողովով ավերածվում է, ինչ որ սահմանադրության որոշակի դրույթների վերաբերյալ տրվում են մեկնաբանություններ, որոնք ոչ մի կապ չունեն։ Դրա համար եմ ասում, հիմա սա սահմանադրության հետ կապ չունեցող գործընթացը։ Հիմա ես դրա համար կասեի հետեւյալը, որ պաշտոնանկություն արեց, պաշտոնանկություն չարեց, ինչ որ մեկին նշանակեց, մեկին հանեց, բացի այդ մարդկանց մոտիկ շրջապատից, ովքեր շատ կոնկրետ հետարկություններ ունեն այս գործընթացի հետ, մնացած ժողովրդին խորհուրդ կտա ընդհանրապես չխորանալ այս պրոցեսի մեջ, որովհետև սա մեկ ռեբրենդինգի մաս կարելի է դիտել, հա, որ մենք նոր ստարտ, նորից գնում ենք անել, այո, սափրված եւ այլն, չի կարող քաղաքական իշխանությունը անվերջ ստանալ գործելու մանդատ, այսինքն մեկ անգամ հետո, մեկ անգամ հետո ու ամեն անգամ քանդել, ամեն անգամ տապալել բոլոր փոփոխությունները, ամեն անգամ բոլոր չափելի ցուցանիշները վատ տարածնել, հանցավորության աճ ունենք, կոռուպցիայի աճ
ունենք դատական համակարգի չեն իրենք այս իրավապահ համակարգի ներկայացում։ Իմ ամբողջ քննիրը հետեւյալն է, ես դրա համար եմ ասում, այսինքն այդ իրավապահ համակարգում ո՞ր մի պաշտոնատար անձն է, որ իրենք չեն նշանակել։ Իրենք են նշանակել։ Ո՞ր մի պաշտոնատար անձն է, որի անգործության թերացումների մասին մենք խոսում ենք տարիներով։ Ես տարիներով խոսում եմ նաև այս իշխանությունների ժամանակ, որ եկել եք դատավորների հետևից եք ընկել պայմանական ասած, եւ ո՞նց է։ Նախական, նախկին ասում եմ, ես փրկել եմ դատական համակարգը դատավորների հետևից, այդ հղումն էլ կտամ կոնկրետ։ Երբ որ քննիչը գրում է իրավաբանության հետ կապ չունեցող թուղթ, դատախազը այդ թուղթը հաստատում տանում է դատարան, դատարանը այս թղթի հիման վրա մերժում է ձեր պայմանական միջնորդությունը կամ դիմումը, գալիս դատավորի հետևից է կնգնում, դատավոր եք պատժում, դատավոր եք հեռացնում, ասում եք դատավորները, չգիտեմ, վնգստում են, ես են անում են նա։ Այսա, ուտե փորես ասում եմ կոնկրետ կասեմ, կոնկրետ ինտերվյու կա, որտեղ այդ մի հոգին Տիրանի ծառի տակ ազատությանը տալիս է ինտերվյու, որ ասում է, դատավոր։ Քննիչները ասում է, բողոքում են, որ հիմա կփորձեմ երևի բառացիցի դեմ։ Google-ը գործը ստանում եմ դատարան, դատարանը փլվում է հիմա։ Կարող է ինչ-որ բան բառացիչ ասացի, բայց դրա շրջան տերմինոլոգիան հենց այդ ինտերվյուի տերմինոլոգիա է ասում։ Այսինքն ստացվում է այն ժամանակ մենք ասում ենք քննիչները, այ տեսեք ինչ լավ են անում, երբ որ բացատրում ենք, որ ես այլ հավասար պայմաններում քննիչ դատախազ դատավոր, գերադասությունը միջին ստատիստիկի մասին է, չեն կարա քննիչին տանք։ Դե ենթադրվում է, որ դատախազը մի քիչ ավելի խորքային գիտելիքներով իրավաբան է, ավելի փորձառու ենթադրվում է, որ դատավորը մի քիչ այս երկուսից ավելի խորքային։ Հիմա նորից վերադառնալով, հետևաբար պաշտոնանկությունը, պաշտոնանկություն չի, փոփոխություն է, փոխատեղում է, հանել են, հետո կնշանակեն, հանել են, հետո չեն նշանակի, հանել են, հետո պատասխանատվության կենթարկեն։ Կարանք վարկածներ ունենանք, որ բավարար քանակի փող են կերել, հիմա ուզում են գնան արտասահմանում վայելեն, որպեսզի հետո իշխանապողություն, որ լինի, իրենք արդեն այդտեղ տեղավորված լինեն։ Տարբեր պատճառներ կարող ենք բերել։ Ես չեմ ուզում հիմա մտնեմ գուշակությունների դաշտ, ես սկզբից բերեցի, կարա նաև պատճառը լինի, որ գուշակը ասել է արեք, որովհետև հեռու չի։ Բայց խնդիրը հետևյալն է. քանի դեռ չի տրվել հստակ գնահատական, ոչ թե որ ես գալիս խոսում եմ բանի տեղ չեք դնում, որտեվ ես խոսում եմ բանի տեղ չեք դնումը դա լրիվ ուրիշ բան է, եւ քննիչները իրավունք չունեն նրա խոսածածը բանի տեղ դնեն։ Ավելին, եթե բանի տեղ դնեն, դա կլինի հանցագործություն։ Դատախազները իրավունք չունեն ընդհանրապես լսել այդ խոսելը, որ մի հատ է բանի տեղ դնեն։ Խոսքը չի գնում ընդհանուր գաղափարական խոսակցությունների մասին։ Ինչի՞, որովհետեւ այդ մարդը ինստիտուտ չավարտա ժուրնալիստիկայի ֆակուլտետի շրջանավարտն է։ Ինչքան էլ ուզում է ձևանի, ինչքան էլ ուզում է դասախոսություն ներկարդա, ինչքան էլ ուզում է ինչ անի, ինքը չունի տարական գիտելիքներ իրավագիտության ոլորտում, ինքը չունի գիտելիքներ քրեադատավարական ոլորտում, ինքը չունի գիտելիքներ պետության կառավարման կառուցման ոլորտում, ինքը չունի գիտելիքներ պետական համակարգային, ինքը ունի ավանտյուրաներ սարքելու գիտելիքներ, ինքը ունի բան միտինգ սարքել, որի ժամանակ զոհեր կլինեն դրա փորձառությունը ապացուցել։ Այո, ես մի կտորը։ Եվ երկրորդը, ինքը չունի լիազորություն։ Գիտելիքը մի կարև մի կտորնա, որպես հարգանքով լսենք ինչ որ բանը ասում, միգուցե խելոք բանը ասում կիդարենք։ Երկրորդը չունի լիազորություն դատավորներին, դատախազներին, քննիչներին տալու հանձնարարություններ, որպեսի կատարվեն կամ չկատարվեն։ Ինքը պարտավորություն ունի կառավարության միջոցով ստեղծել համապատասխան օրենսդրական, համապատասխան կառուցակարգային ինչ որ լուծումներ տալ, հա, օրենսդրական դաշտը բարելավել, ստեղծել այն հնարավորությունը, որպեսի համապատասխան բողոք լսելի լինի քաղաքացիների եւ մասնագետների, հնարավոր լինի ներառական process անել, որի արդյունքում այդ համակարգը պետքա զտվի։ Բայց ոչ թե կներեք, Կարեն Անդրեսյանի ասած, ես այս համակարգը փրկեցի, կարգավորեցի, ինչ որ մարդկանց էլ ցավացրեցի։ Բան Նորբելյան, մի հարց առաջացավ, հա, ինչու ասենք մարդու կյանքի հետ առնչվող բժիշկը պետք է 7 տարի սովորի, հետո նոր իրեն լիցենզիա տան բժշկությամբ, իսկ պետությունը, որը միլիոնավոր մարդկանց, հա, կյանքերի հետ գործում ունի, այ ղեկավարի համար բարձրագույն կրթությունը այդքան էլ էական չէ, այդ հարցը առաջանում է։ Այսինքն շատ պարզ է, դա ինքը ունի շատ պարզ պատասխան, որովհետև քաղաքական իշխանությունը հենց այդ չի ընդհադրում, սահմանադրությունը չի ընդհադրում, որ պետք է այդ քաղաքական բարձր պաշտոն զբաղեցնող անձը քննիչին հրանք տա։ Այո, մտնի process-ի մեջ, նույն տրամաբանության, հիմա որ գնա կաղնի վիրահատողի վերևում ու ասի, այս sense կտրի։ Վիրահատողը դա էլ հերրու չէ։ Հիմա վիրահատողը չի ասի, հետո ասի, գիտեք ինչ, բժիշկների մասասներին չեն լսում։ Հետո ասի, այս դեղը կխմեք։ Բոլորին պարտադրում եմ խմել այս դեղը։ Հիմա ես կասկածում եմ, որ այդ մի հոգին parberabar ինչ որ գրադարաններում պատանեկան
բաներ է գտնում, էնցիկլոպեդիաներ, հա, հանրագիտարաններ։ Մեջ ինչ որ մի բան է կարդում, հետո զարմացած ինքը համարում արա, ասենց բան պարզեցի, որ շամպայնը, ասենք, դա շրջան էր, կոնյակը դա շրջան էր։ Հուշեք, որ Արենին էլ է դա գյուղի անուն է, տեղից այդ խաղողի տեսակն է եւ գինին առաջացել։ Կարող ենք հուշել, որ պրոշուտոն պետք է պարմայում արտադրվի, չգիտեմ, ինչ որ մի հատ այլ բան մի ուրիշ տեղ պետք է արտադրվի, հա, դրանք, բայց վերադառնալով հարցին, այսինքն չի ենթադրվում եւ չկա որևէ սահմանադրական կառուցակարգ, որ կի ենթադրի, որ պետք է այս ներկայացչական մարմինը, ազգային ժողովը եւ կառավարությունը, իդեմս վարչապետի եւ նախարարների, պետք է միջամտեն առանձին իրավական գործընթացներ։ Իրավական կամա չի ենթադրում, որ առողջապահության նախարարը, որ այս դեպքում նաեւ բժշկական կրթություն ունի ձեր անալոգիայով, պիտի գնա միջամտի բժշկական գործունեությանը, ենթադրվում է, որ պրոցեսները պետք է լինեն ներառական։ Այսինքն ինստիտուտները այստեղ պետք է որոշում կայացնեն, ոչ թե այո, եւ այդ վարչապետի, բայց ինստիտուտը չկա, որ որոշում կայացնի։ Էլ չկա։ Հա, հիմա չկա, այո, հիմա դրա համար էլ մենք դեր հարցն է գալիս։ Հիմա եթե մենք դիտարկենք, որ մենք պետք է ունենանք վարչապետ, ով որ պետք է լինի ամենագետ, հասկանա բոլոր ինստիտուտների աշխատանքից, ցինքն հասկանա գյուղատնտեսությունից, հասկանա պետական կառավարումից, հասկանա տնտեսագիտությունից, հասկանա չգիտեմ ինչից, այդ ժամանակ մենք չենք ունենալու այդ մասնագետին, այսինքն ես կարող եմ հասկանալ իրավագիտության, ինչ որ մի թեմաներից չհասկանամ տնտեսության ինչ որ մի թեմաներից, եւ դրա համար շատ կարեւոր է կառավարությունը, կոլեգիալ մարմինը, վարչապետը ամենագետ, ամենաթող, ամենանող, ամեն բան անող չի։ Վարչապետը պատասխանատու է ազգային ժողովին, ազգային ժողովը կոլեգիալ մարմին է եւ ժողովրդավարական այս ամբողջ պրոցեսի հիմքում դրված են պայմանական առունը դնեմ խմբային ճշմարտություն, խմբային իմաստություն, իսկ մարդիկ ընտրում են քաղաքական ուժերը իրականացնում են քաղաքական գործընթաց, բայց օպոզիցիան ընտրվում է լիազորություններ, որը նույնպես վերածվեց այս իշխանությունների ժամանակ։ Մենք գործ ունենք դասական իշխանության յուրացման հետ, ուզուրպացիայի քաղաքագիտական իմաստով, որովհետև քաղաքական փոքրամասնության իրավունքները բոլորը ոտնահարված են։ Ամենապարզ օրինակը վերեմ ու ասենք հաջորդ հարցին, քաղաքական փոքրամասնությունը ունի, ուր սահմանադրությունը նախատեսում է ազգային ժողովի կառավարմանը մասնակցելու իրավունք, այսպես կոչված դոնթի բանաձև կա, ոնց են հաշվում։ Հիմա ազգային ժողովում գալիս նշանակում են ինչ-որ հանձնաժողովի նախագահ, կամ չեն նշանակում, իսկ այդ նշանակումը շատ ֆորմալ գործընթաց պետք է լինել, այլ ոչ թե մեզ դուր չի գալիս, կամ նշանակելուց հետո վերջում աշխատանքից հեռացնում են։ Պարոն Օրբելյան, շատերը մտածում են հիմա, լավ, արտարադատության նախարար 3 ամիս է փնտրում չէին գտնում, հիմա այսքան պաշտոնյա նշանակելը իրենց համար պետական ինստիտուտների համար խնդիր, թե խնդիր չէ։ Ես դրա համար սկզբից եկա հենց այն հանգամանքից, որ քանի դեռ մեզ պարզ չի, ով է նշանակվում, ինչ խնդիր է դրվում, ինչի են հեռացվել, ինչ է տեղի ունենում, գնահատելը կարող է փոխատեղումներ լինի։ Օրինակ կարող է նորից նշանակվեն արդեն ինչ որ մեկը այնտեղ, մեկ, ասենք կարող է ինչ որ մեկին, ասենք ծառայության պետին բերեն, այսպես ծառայության պետ էս մեկին տանեն նախարար, մեկին տանեն, կարող է չտեղա փոխատեղումներ չլինեն, ուրիշ մարդիկ նշանակվեն։ Խնդիրը հետևյալն է. ով է զբաղեցնում կոնկրետ պաշտոնը, էական նշանակություն կարող է ունենալ, եթե մենք ունենք կառավարման նորմալ կառավարվող համակարգ։ Այդ ժամանակ այդ լավ կադրը կարող է մի քիչ բարելավել պրոցեսները, վատ կադրը մի քիչ դանդաղացնել։ Հիմա մենք ասում եմ ունենք այսպես կոլապսում գտնվող կառավարման մոդել, երբ որ փորձում են մեղավորներ գտնել, մեղավորը մի հոգի է, կոնկրետ մի հոգի է, նո կամ իրենց ընտանիքի անդամներով լավ երկու հոգի են։ Շատ կոնկրետ նստում է կառավարության մեկ շենքում, որովհետև չի կարող գործել կառավարման որևէ համակարգ, որտեղ դատախազությունը ամեն փրշտալու համար քրեական գործ է հարուցում պետական պաշտոնյայի նկատմամբ։ Չի կարող լինել դատական համակարգ, որի լավ կամ վատ լինելը գնահատում ենք մենակ նրանով, արդյոք մեր քաղաքական հակառակորդները պատժվեցին թե չէ, այսինքն մենք արդեն որոշել ենք, այս մարդը հանցագործա, ու իդ այդ որոշման արդյունքում պետք է գնահատենք։ Նույն Կարեն Անդրեսյան ինտերվյու է տալիս ու մոտավորապես ասում է, վարդիկ բողոքում են խի Ռոբերտ Քոչարյանի մեղավոր չի։ Ասում է, Ջորջ ջան, որովհետև մեղավոր չի, որովհետև չկա քրեական հետապնդում, որի հիման վրա հնարավոր կլինի։ Այ հիմա դա, պարոն Օրբելյան, տեսեք, Ռոբերտ Քոչարյանի գործը ամենացեցուն օրինակն է այս իշխանության, որ առաջնորդվում են բացառապես անձնական վերաբերմունքով, քաղաքական
հետապնդումներով, քաղաքական պատվերներով խոսքը վերաբերում է իրավապահ համակարգին։ Նույն Սասուն Խաչատրյանը հայտնի գաղտնալուծումները բավական են։ Եվ այս վերջերս ՍԴ որոշման հիման վրա վճռապետ դատարանը բեկանել է Ռոբերտ Քոչարյանի եւ մյուսների գործով քրեական հետապնդումը դադարեցնելու, գործի վարույթը կարճելու մասին Երևանի ընդհանուր իրավասության դատարանի որոշումը եւ գործն ուղարկել էր հակակոռուպցիոն դատարան նոր քննության։ Ակնհայտ քաղաքական պատվերը, այսինքն այլ կերպ, եթե նույնիսկ շատ մեծ ցանկություն ունենաս, չես կարող այս ամեն ինչը մեկնաբանել։ Եվ Նիկոլ Փաշինյանի կառավարության իստում ելույթը կարծես նաև այդ բաներն էր պարունակում, հա, ինչու արագ-արագ այդ ամեն ինչը տեղի չի ունենում, ճնշում իրավապահ համակարգի վրա։ Ինչու են ասենց քնում, արթնանում եւ որոշում, որ ասենք, այ պետք է Ռոբերտ Քոչարյանի դեմ նոր քրեական գործ հարուցենք։ Այն փաստը, որ տվյալ գործը, ոչ միայն տվյալ գործը, բազմաթիվ այլ գործեր քաղաքական են իրենց բնույթով, անկախ դրա հիմքում ընկած քրեական լինել չլինելուն, հիմա կանդրադառնա, որ չկա քրեականը։ Ցույց է տալիս, ապացուցում է նաև նրանով, որ սա նախընտրական ինչ-որ process-ների։ Հիմա կլինի մի տարից հետո, կլինի երկու տարուց կլինի, բայց այդ նախընտրական ռեյտինգը հենց իշնում, աբերեք միած հենց ինչ-որ բան անենք, ցույց տանք, որ հեսա-հեսա գնում ենք ինչ-որ process։ Ընդ որում, եթե փորձենք հարցնենք ժողովրդին, ինչի մասին է այս գործը, առարկայական, ասենք, այ ինչու՞ է մեղադրվում կոնկրետ Յուրի Խաչատուրովը, ինչու՞ է կոնկրետ մեղադրվում Ռոբերտ Քոչարյանը, ինչու՞ է մեղադրվում մնացած, ասենք, անձինք ովքեր կան, ոչ մեկ չի կարողանալու պատասխանել, որտեվ չգիտեն, այսինքն ինչ որ բաներ են ասելու, շատ աբստրակտ, գլոբալ, մարտի 1-ի, ասելու են, օքեյ, մարտի 1-ի ինչի համար է ուզում ինչ-որ պատասխանության ենթարկել։ Հիմա նայեք, սա շատ նման է մոտավորապես հետևյալ process-ի։ Մանկական խաղ կա, որ գնդակ են իրար գցում, ում ինչ-որ պահին, որ ում մոտ գնդակը եղավ այդ ոնց որ վերջին պահին, ինչ-որ բան են ասում, շուտ ասելու կեն ասում, ու իրար նետում են գնդակը, ու մոտ եղավ նա պարտվելու է։ Հիմա մոտավորապես այս գործը հետևյալն է. Կա հանձնարարություն պատժել, ակնհայտ է, որ գործ չկա։ Բոլորին ակնհայտ, որ այս պատժելը անհնար է, որտեղ այս չի կարող լինել քրեական գործ, որտեղ չկա օրինակ քրեական օրենսգրքի հոդված։ Հիմա դրա համար ոչ մեկ որոշում չի ընդունում, բոլորը բոլորից են ուղարկում։ Այ վճռաբեկը ասում է, լավ, ես մի հատ պասի մի դիմեմ ՍԴ-ն, թե ՍԴ-ը մի բան ասի, հետ գանք։ Ուզում եմ ուշադրություն հրավիրեմ, ՍԴ-ն չի ասել այս վերջին կտորի մասին ախոսքում, հա, այս դատավարական կանոններին, որ ինչ որ դատավարական կանոն հակասում է սահմանադրությանը։ Ասել է, լավ, էլ համապատասխանում, հա, դատախազը այն ժամանակ լավ էլ կարար դիմել։ Վճռաբեկ դատարան ասում է, լավ, որ ցենց ասեց, բա հիմա ինչ անեմ, որովհետև դե տենց ոնց որ եթե օրենքին համապատասխանում էր, գործը դրա վրա քնվելա, դրա համար եկավ ասեց, ա, բայց ես ՍԴ որոշման մասին դատախազը չգիտեր։ Համարյա բառացի է թագրել, նոր հանգամանք, թե ինչով էր նոր հանգամանք չգիտեմ, բայց ինչևից եկավ։ Ու մոտավորապես դատախազն էլ ողոք է գրել, ասում է, գիտեք ինչ, վճռաբեկ դատարան, ախր չի կարելի առաջին մասով կարճվի, չի կարալնի որտեղ հանցագործություն չի եղել, գրեք որ հանցակազմ չի եղել։ Նույն բանն է նախքին քրեական օրենսգրքում ուղղակի ինչ որ այտենց բաղդատված էր։ Հիմա նույն բանն է, որովհետև քրեական գործը քնվում է բացառապես անձի նկատմամբ, չես կարող աբստրակտ քննես ինչ որ բան եղել է թե չէ։ Այս անձը հանցագործություն կատարել է թե ոչ։ Հիմա ինչ են արել, ուղարկել են հետ։ Հիմա դատարանն ու դատախազությունն է, դատախազությունը չի ուզում գործի, ասում է, դատարան ջան, կլինի դու անես, որ վաղը գան մեզ դատեն։ Ես ինչ եք արել, ես ակնհայտ ապօրինի քրեական հետապնդում։ Ես ասել եմ, ես ինչ եմ արել, ես դիմումը տվել եմ, դատարանն է որոշել։ Դատարանն է գնացեք դատարանին պատճառ։ Հա, իհարկե, դատարանն է ակնհայտ դառնում հանցագործ այդ դեպքում, որ թողել է այս ակնհայտ ապօրինությունը։ Դատարանը հույս ունի, որ ասելու է վճռաբեկն է, բայց վճռաբեկն են ասելու, ես ինչ չեմ ասել, ասել եմ, հատ նորից նայեք այդ գործը։ Արդյունքում ունենք շատ պարզ բան։ Ո՞վ է հիմա ոնց որ համակարգի ներսում վեճ է գնում, ով պիտի հետո քրեական պատասխանատվություն ենթարկվի այս ապօրինության համար։ Մի քանի հոգիով որ պետք է ենթարկվեն, արդեն պարզ են։ Խնդիրը շարունակության մասին է, որովհետև այդ մի քանի հոգով տենց էլ չկարողացան արդյունքի հասնել։ Նույն Սասուն Խաչատրյանը, նույն Արտուր Դավթյանը, որը ակնհայտ ապօրինի մեղադրանք ուղարկումա վճռաբեկ ողոքներ ա գրում, հա, եւ այլն։ Այսինքն, այստեղ մենք ունենք կոնկրետ դեպք, երբ որ չի կարող լինել, սա պրիմիտիվից էլ պրիմիտիվա, չի կարող լինել քրեական հետապնդում։ Նորից կրկնեմ, ինչի՞, որովհետև չկա այն քրեական օրենսգրքով նախատեսված հոդվածը, ոչ թե չկա 22 թվից, 20 թվից, 19 թվից, չկա ընդունման օրվանից, 2009 թվին, որ ընդունել են, համարում ենք չկա։ Ինչի՞ չկա, որովհետև անորոշ է, չի գրված մեջը մի գործողություն, ինչը արգելված է անել։ Մոտավորապես պատկերացրեք, քրեական օրենսգրքում ունենան հոդված, որը կոչվի ինչ որ վատ բան անելը,
այտենց կոչվի։ Ինչ որ ված բան, հենց այդպես։ Հենց այտենց կոչվի, ինչ որ ված բան անել, հա։ Դա մեջը տանք նկարագրություն, որը կոչվի մոտավորապես հետևյալը։ Դե հասարակական նորմերին հակասող կամ չհակասող կամ ոնց որ հարևանի դուր չեկող ինչ որ բան միգուցե անել կամ չանելը, այտենց հենց ինչ որ ասում եմ մոտավորապես է։ Կամ կարող է չանելը, բայց մտածելը, բայց դե չգիտեն, կարող է եթե չմտածես, կարող է մտկովդ անցելա եւ այլն, պատժվում է ինչ որ բանով։ Հիմա պատժով, ասենք 2 տարի պատժով։ Հիմա գնում ասում են այս հոդվածով ձեզ դատում ենք։ Ասում եմ Ժորժ ջան, այս հոդվածը այնքան ոչ հստակ է ինչի համար է պատժում, որ ես չեմ կարողանում կարդալ եւ իմ գործողությունները սրան համահունչ դարձնեմ, որովհետեւ գիտեմ, որ ինչ որ ված բան պետք չի անել, ընդհանրապես լավ չի ինչ որ ված բան անելը։ Սահմանադրական կարգ տապալել, բարակապակցություն կար, չէ՞ առաջ։ Հիմա բայց դա ի՞նչ է։ Դրա մեջ ի՞նչն ենք մենք հասկանում։ Երբ որ ասում ենք սպանություն, է բացած էր, ոնց որ ասեցի, հենց այնպես ինչ որ ասեցի։ Ինչ որ բաներ, որոնք իրար հակասում են, ինչ որ բան մտածելը կամ չմտածելը, այսինքն ուղղակիորեն այս սահմանադրական դատարանը դա էր ասել, ասել էս հոդվածը չի եղել սկզբանը։ Հիմա նորից վերադառնում ենք այսօր։ Հիմա ասում ենք Ժողովուրդ ջան, դատարանում որպեսի գործ կնվի, որպեսի ասենք Ռոբերտ Քոչարյանը լինի մեղադրյալ, ես լինեմ պաշտպան, դուք լինեք մեղադրող, դատավորը լինի դատավոր, պետք է հոդված լինի, պետք է լինի մեղադրանք, իսկ մեղադրանքը պետք է լինի երկու ուղիղագրված, պետք է ունենա ինչ որ նկարագրություն գործողության կամ անգործության եւ հոդված։ Այն որ այս մեղադրանքը չեր նկարագրում Ռոբերտ Քոչարյանի ոչ մի գործողություն, մենք ասում ենք 18 թվականից սկսած ամենաառաջին ասուլիսում հստակ արձանագրել եմ, որ մեղադրանքը հստակ չի։ Ինչի՞ չի հստակ, որովհետև չի նկարագրում ինչ գործողություններ են մեղսագրվում Ռոբերտ Քոչարյանին։ Տեքստա, երկար տեքստա գրված։ Մարտի 1-ին ինչ որ բաներ տեղի ունեցան, բայց ակնհայտ է, որ այս գործ նախադասությունների մեջ Ռոբերտ Քոչարյանը որպես այդ նախադասության ինչն թագա ստորոգյալով երբ որ նայում ենք, հա, գործողություն կատարող կամ դրա այդ առնչվող մարդ 2-3 նախադասություն կա, որոնք բոլոր են նեյտրալ են, այսինքն չի կապում որևէ ինչ որ ենթադրյալ ինչ որ ված հետևանքի հետ, բայց ինչու երկար տեքստեր։ Մենք այն ժամանակվանից ասում ենք, ախր սրա մեջ ոչ մի բան նկարագրված չի, ասում են չէ, դա 300-ին 300.1 հոդվածն, ասենք օքեյ, օքեյ, հիմա 300.1, ես մասնակցեմ, 300.1 հոդվածն էլ հիմա դուրս եկավ, հիմա ոչ փաստերն են նկարագրված, ոչ հոդվածը կա, հիմա պետք է գործ քննենք։ Ես մասնակցել չեմ, ուղղակի կարող եմ լավ չեմ հասկանում, բայց ինչ է քննում դատարանը, ոչ հոդված կա, ոչ մեղադրյալ կա։ Ну դատարանը ինչի՞ց են խոսում։ Դե հիմա նորից վերադարձանք ձեր նախորդ ասածին, հիմա ինչա տեղի ունենում։ Դատական համակարգը ոնց պետք է աշխատի։ Պետք է լինի դատախազություն, քնչական մարմիններ, այսինքն մեղադրող կողմ, ով որ կգա կմեղադրի կոնկրետ անձին, որ նա կատարել է ինչ որ կոնկրետ հանցագործություն, տալով կոնկրետ նկարագրություն, տալով կոնկրետ որակում։ Դատարանը պետք է դա քննի, վերջում պարզի, հաստատվեց կամ չհաստատվեց։ Սա ընդհանուր դրամաբանությունն է, ու դրա համար դատարանը պետք է լինի անկախ, կողմերից անկախ, գործի ընդհանուր կանոններով, կողմերին տա հնարավորություն, եւ դրա համար գոյություն ունի արդարադատություն տերմինը, որը դատավարական process է, այսինքն այս գործընթացի արդյունքում դատարան ասում է, այս ապացույցների հիման վրա սա հաստատվեց, սա չհաստատվեց, այստեղ իրավական այս խնդիրները կար ու տվեց դատավճիռ, կամ հիմա վերդիկտ ու հետո պատիժ։ Հիմա նայեք ինչա տեղի ունենում։ Եթե մենք գործում ենք այլ սկզբունքով, իսկ եթե մենք ուշադիր լսենք եւ նույնիսկ ոչ ուշադիր լսենք քաղաքական մեծամասնության խոսույթը, հետեւյալն է։ Մենք գիտենք, որ Ռոբերտ Քոչարյանը օրինակ հանցագործ է։ Այդա հետեւաբար մենք ոչ թե ուզում ենք դատարանը գործը քննի, որ հաստատի կամ հերքի այդ փաստը, այլ եթե դատարանը դա չի հաստատում, դատարանը վատն է։ Այսինքն համապատասխանեցնում են իրենց պատկերացումներին, ցանկություններին, քաղաքական նպատակներին։ Այդ դա արդեն իսկ չի կարող այդ դեպքում։ Դա հակասահմանադրական, դա սահմանադրական կարգի տապալում է։ Մարդու իրավունքների խաթարումը, դա սահմանադրությամբ տրված երաշխիքների խաթարումը, դա ուղղակի իրավական պետության սկզբունքների խաթարումը։ Նորից, եթե մենք լսենք օրինակ Արեն Անդրեսյանի, ես վերջերս մի հատ հարցազրույց էր տվել, մի հատվածը տեսա, ոնց որ Վահիններ տվել, հա, լրագրողներից, այն մոտավորապես այն դաշտի մեջ էր, որ դե ասում են ինչի՞ չի պատժված։ Ինչի՞ չի պատժված, որով հետև հանցագործ չի, այլ ոչ թե հանցագործը պատժված չի, որովհետև դատարանը վատ է աշխատում, որովհետև սա ամբողջական կանխավարկածը բազային կանոններից մեկն է։ Եթե մենք ի սկզբանե որոշելու ենք, որ անձը մեղավոր է, հետո մեզ ֆորմալ process-ը պետք պատժելու համար անիմաստ ռեսուրս ենք ծախսում։ Բայց իրենք այդպես էլ անում են։ Ահա, դե հիմա դրա համար նորից վերադառնում ենք 15 զինվորը, որ վառվեցին, ինքը միանգամից շարադրեց ինչ է լինելու։
բայց մեղավոր մեղավորին գոնե տենց լտեն շատ միանշանակ անունով էլ տենց չասեց որ այս մեկն է մեղավորը պաշտոնն է ասեց հա հիմա նայեք ամբողջ խնդիրը հետեւյալն է քննությունը պետք է քննություն անի որ պարզի ինչա տեղի ունեցել դրա արդյունքում գտնի մեղավոր անձանց մեղավորությունը քննարկես վերջերս լրագրողներից մեկը տենց հարցնում էր էլի մարտի 1 վախը նախագահ մեղավոր չի ինչա եղել ասում եմ նայեք մի քանի կարևոր խնդիր կա ընդհանուր առմամբ պատասխանատու են արդյոք քաղաքական իշխանությունները լայն իմաստով երկրում տեղի ունեցող գործընթացների համար ոչ թե քրեականը պատասխանը այո է որովհետև դա այդ քաղաքական գործընթացի մասն է եւ դրա համար է որ նաեւ մենք ասում ենք որ այսօրվա իշխանությունները պատասխանատու են այս ամբողջի համար պարտության եւ մնացած գործընթացների համար դա քաղաքական կտորն է հիմա երբ որ մենք դուրս են գալիս քաղաքականից քրեական դաշտ ուզում ենք քրեական պատասխանատվության հարց դա պետք է լինի արդեն շատ ավելի հստակ անձի գործողություններով անձի անգործությամբ դրա ճիշտ որակումով սա շատ ավելի դա ուրջը ձերքին թափարելով հայտարարություններ անել չէ կոպիտ ասած անպատասխանատու չի հայտարարություններ չեն եւ սափրվելով կամ առանց սափրվելու հայտարարություններ չեն դրա համար վերադառնալով հարցին ի՞նչ ենք մենք քննարկում ի՞նչ է տեղի ունենում հետեւյալն է Ռոբերտ Քոչարյանի վերաբերյալ այդ իրան առաջադրված մեղադրանքով գործով մենք մի անգամ այդ գործը հաղթել ենք, երբ որ ուդալերի վիրավաճապախտանակը, երբ որ Ազարյանը հստակ արձանագրեց, որ ախր ինչ որ դուք խոսում եք, հստակ չի ինչա, բայց դատարանախագահի անձեռնամխելիության շրջանակներում է։ Գնացին Վճռաբեկ դատարանով, շուր եկավ, հետ եկավ։ Նույն Լիլիթ Թաթևոսյանը, ով Վճռաբեկ դատարանի նախագահն էր քրեական պալատի ժամանակ, նախկինում նույն գործով, նույն մեղադրանքով, 7-ի գործով եւ ինքը իր ստորագրությամբ հրաժարվել էր մեղադրանքներից որպես հետադարձ ուժ։ Այստեղ աշխփակեցինք, չկա, չգիտեն, գնացինք առաջ։ Դրանից հետո մի անգամ ուրեմն հասանք սահմանադրական դատարանը արձանագրեց անձեռնամխելիության խնդիր էլի մոռացան։ Փակեցին, ասին, սա այս գործին չի վերաբերվում։ Այն դեպքում, երբ որ չէր կարող չվերաբերվեր անհատական դիմումով։ Երրորդ անգամ հաղթեցին, կոդվածը գտնվեց հակասահմանադրական դատախազությունը պետք է գործողություն աներ կամ չաներ։ Այդպես էլ մի քանի նիստ գործողություն չարեց, դատարանը գնաց համապատասխանաբար արդարացման դատավճիռ կայացրեց, այլ ուրիշ բան չէր կարող անել։ Հիմա 4-րդ անգամ են ուզում ռեհաբիլիտացնել։ Այդ 4-րդ անգամ էլ է գալու այդ նույն արդյունքը, որ համապատասխանաբար գտնվելու է ոչ մեղավոր, որ արդարացվելու է, որովհետև կրկնում եմ, որպեսզի մեղավոր ճանաչեն անձին, պետք է հասկանան, ինչու՞մ է մեղադրվում, ինչը չկա։ Բայց պարոն Օրբելյան, քաղաքական փոշին կմնա, հա, այդ քաղաքական արձագանքները, այդ ամեն ինչից մարդիկ չեն էլ հասկանա, ինչի մասին է խոսքը, ու ինչի համար են դատում, կա դատելու թեմա, թե չկա դատելու թեմա։ Բայց օրինակ հստակ է, որ ասենք Նիկոլ Փաշինյանի Շարասյունը սպանում է հղի կնոջ, եւ որևէ մեկը չի պատժվում դրա համար։ Պատժվելը դա հստակ է։ Պատժվելը հələ մի հարց է։ Ես նայեք, այստեղ էլ է շատ կարևոր, համամիտ եմ ձեզ հետ, հիմա մեջ ուղակի ուզում հստակեցումը ցնեմ։ Պատժվելը դա լրիվ ուրիշ խնդիր է, երբ որ ասում ենք պատժվեց, չպատժվեց, բայց քրեական հետապնդման ենթարկվել, իրականացվել, քննություն անել, վերջնական պատասխան ստանալ, ինչ տեղի ունեցավ։ Ամենապարզ օրինակը բերեմ, հենց ուզում եմ համեմատեմ մարտի 1-ի գործի հետ, որ բոլորին պարզ լինի։ Մարտի 1-ին 10 հոգի մահանում է։ Ինչ հանգամանքներում են մահանում, բոլորի մահվան հանգամանքները ամբողջությամբ պարզ չեն։ Մինչև հիմա քննում են, ինչի չեն քննել, չեմ կարող պատասխանել, ես չեմ զբաղվել դրանց քննությամբ։ Չեմ էլ ուզում ինչ-որ մեկին մեղավոր, ասա մեղավորա կամ մեղավոր չի, բարդ գործեր իդեության, բազմաշերտ, ինիկատի ունեմ ամբողջ տարածքը, որտեղ տեղի ունեցել մեծել, բայց ինչ տեղի ունեցավ, ի հավելում են քրեական հետապնդման ստեղծվեց պարլամենտական հանձնաժողով, այն որ ասում են անցումային արդարադատություն, անցումային արդարադատություն, գործիքներից մեկը դա էր, ստեղծվեց հանձնաժողով, Նիկոյանի հանձնաժողովը, որ փորձեց հասկանալ պատճառները։ Ինչ է տեղի ունեցել։ Դրա արդյունքում բավականին մեծ ածավալ օրենսդրական փոփոխություններ տեղի ունեցան, բավականին մեծ փոփոխություններ տեղի ունեցան այլ գործընթացներում, որպեսզի նման դեպքերը ապագայում հնարավոր լինի բացառել։ Հնարավոր է 100% բացառել, թե չէ, կարծում եմ ոչ, որովհետև ցավոք սրտի շատ դժվար է, բայց զգալիորեն նվազեցնել ու բարեբախտաբար մինչև այսօր նման դեպքեր չունենք։ Թե դա միայն այդ փոփոխությունների արդյունքներ, թե այլ այսօրվա, ասենք, օպոզիցիայի ավելի ողջախոհ լինելն է, այդ ուրիշ հարց է, բայց գլոբալ եղավ։ Դրանից հետո տեղի ունեցավ գործընթաց, որի շրջանակներում կիրառվեցին համաներումներ, որպեսզի հաշտության գործընթաց լինի։ Հիմա այս գործընթացը նորից բացել են, այսինքն բրծել է, թեման փակվել է, որոշումները ընդունվել են, պետք է ընդամենը պարզել զոհերը, զոհերի կոնկրետ հանգամանքները, պետք է հասկանալ փոխհատուցման հարցը, կոնկրետ քաղաքականապես իրենց ձեռք չի տալիս։ Իհարկե, պետք է հիմա փորձել արդարացնել 2008 թվականի մարտի 1-ի իրենց անցագործությունները։ Հիմա նորից վերադառնալով այս մի դեպքին, ոչ մի քննություն ինչ պետք է արվի, որպեսի բարձրաստիճան որևէ պաշտոնյայի Շարասյան տակ մարդ չընկնի։ Լավ, ենթադրենք, ինչ որ կանոնակարգեր անթերի են։ Ինչ հետ իմիջելը ես համամիտ չեմ, կարծում եմ, որ
կանոնակարգերի խնդիր չի, ենթադրեն կանոնակարգեր անթերին, եւ այս կանոնակարգերի անթերի լինելու պատճառով մարդը զոհվել։ Որևէ քննարկում, որ սա հերթերության պատճառը, սա շտկել ենք, հետագայում կարող եք հանգիստ լինել փողոց անցնելուց, հաստատ Չարասյան տակ չեք ընկնի, պարտադիր ալնելու այս կանոնակարգերը, չկա։ Գույություն չունի։ Որևէ քննարկում, որ չէ, օրենդրությունը նորմալ էր, մարդիկ էին մեղավոր, այդ մեղավորների պատասխանատվության խնդիրը։ Կարող են ոստիկաններ մեղավոր ու թողել էր կնոջը մասնել փողոց, կարող է մեղավորել վարորդը, կարող է մեղավորել ինքը, որ ինչ-ինչ պատճառներով ասում էր քշի մի հատ արա քշը քլը տեսնեմ ինչ, կարող է մեղավորել ինչ որ, բայց հանգամանքը քննություն չի արվել։ Չեք տեսնում։ Ես հիմա չասեմ չի արվել, որովհետև ներգրավված չեմ, բայց չենք տեսնում առնվազն։ Չենք տեսնում ոչ թե պատասխանատվության ենթարկված պատժված մարդ, չենք տեսնում process, որի ժամանակ ասենք այս մարդուն մեղադրանք առաջադրված։ Դա մի հարց։ Երկրորդը, ոստիկանները Երևանում ակնհայտորեն ապօրինաբար քաշքշում եւ բռնություն են կիրառում ծնողների նկատմամբ։ Ձայնան, տեսա ձայնագրվող պատասխանատվության խնդիր չկա։ Հունիսի 12-ից ոստիկանները շպրտում են շշեր։ Հատուկ գործիք ոստիկանական շիշ գույություն չունի։ Ռումբը հենա կքննարկեմ։ Հատուկ գործիք շիշ գույություն չունի։ Այսինքն ոստիկանության սպառազինության մեջ շիշ չկա, քար չկա։ Ունեն, ասենք, մահակ, ունեն դեռնաշխտա, ունեն այդ տեսա լուսաձայնային նռնակներ, որը որոշակի պայմաններում կարելի է կիրառել։ Շիշ չկա, այսինքն տեսնում ենք, որ շիշա շպրտում ոստիկանական շարքերից, որևէ քննություն, որևէ պատասխան։ Միջալես այդ ոստիկանապետը հրաժարականի դիմում չի գրել, պապան։ Ոստիկանապետը չի տվել, մնացած բոլոր առաջնային ղեկավարները ծառայությունների այս պահին է ցուցակում չկան։ Կա նախարարը, որը քաղաքական պաշտոն է եւ ոչ թե բուն ծառայության, ասենք կլինի թե ոստիկանության պետը, թե կլինի դա բարեկային ծառայության պետը, ասենք որևէ ծառայության պետ, ծառայություն ուղղակիորեն ղեկավարող անձ, առնվազն խոսքը գնում է իրավապահների մեջ, չկա, խոսքը չի գնում քննչական մարկային, էլի։ Շնորհակալություն, պարոն Օրբելյան, այսքանով ավարտենք, բավականին ծավալում ստացվեց, բայց թեման իրոք կար։ Հարգելի հեռուստատիտողներ, հիշեցնեմ, որ այսօր մենք հյուրընկալել էինք կոնցեռն դիալոգ փաստաբանական գրասենյակի կառավարիչ գործընկեր փաստաբան Արամ Օրբելյանին, կհանդիպենք։